Բարև սիրելիներս, այստեղ ես պատրաստվում եմ, որպեսզի գնամ բժշկի մոտ։ Այսօր երեկոյան է նստում, մեզ մոտ ժամը 4-ն է, ինքը 5-ից մինչև 6-ն է նստում, 1 ժամ։ Այս օրերը աշխատող մարդկանց համար է արված, որպեսզի իրանքի առանց աշխատանքից դուրս գալու կարողանան բժշկի այցելել։ Ես մի փոքր պատրաստվեցի, մի փոքր շպարվեցի, որ գոնե մի քիչ մարդու տեսք գավրես։ Այստեղ այս տեսանյութում ես լավ հիվանդ եմ։ Ջուտիկիս իրա տատիկն է նայելու, մենք շուտ գնանք ու գանք։ Չգիտեմ, եթե շատ մարդ լինի, երկար կսպասենք։ Մի քանի անգամ եղել է, որ այս ժամերին գնացել ենք, բավականին շատ մարդիկ են եղել։ Մենք գնում ենք ընտանեկան բժշկի մոտ, բայց այստեղ դու ես որոշում քո ընտանեկան բժիշկը, պոլիկլինիկա չկա այստեղ։ Այստեղ պետությունը չի տրամադրում, հա, տարածքային բժիշկ, ոնց որ Հայաստանում է։ Դե Հայաստանում էլ կարող ես քո բժշկին իհարկե փոխել, եթե քեզ դուր չի գալիս կամ ուրիշ բժշկի մոտ ես ուզում գնաս, բայց այստեղ հենց ի սկզբանե դու ես ընտրում քո բժիշկը, կապ չունի ընկական բժիշկը, թե արդեն մեծերի համար նախատեսված ընտանեկան բժիշկ։ Մենք արդեն հասել ենք, քաղաքում ենք, անպայման պետք է e-քարտով գնանք։ Դա մեր բժշկական քարտն է մեր նկարով, որ ուրիշ մարդիկ չկարողանան օգտագործել։ Այդ քարտը անկետայի դերն է խաղում այստեղ։ Արդեն մեր ընտանեկան բժշկի մոտ ենք, ինչպես տեսնում եք, ոչ մի մարդ չկա։ Ավելի ճիշտ, մեկը արդեն բժշկի մոտ սպասում է ու հաջորդը մենք ենք լինելու։ Այսպիսի պաստառներ կան այստեղ հիվանդությունների համար, որ ծանոթանաս, ամսագրեր կան տարբեր, անգամ հեքիաթի գրքեր կան, երբ որ երեխայի հետ ես գալիս։ Այս ամսագիրն է, երբ երեխան դառնում է հանցագործ, երևի կամ օգնություն կամ ինչ պետք է անես։ Տեղով լսում ենք մեր ազգանունները եւ մտնում ենք բժշկի մոտ։ Չնայած մի հոգին արդեն բժշկի մոտ էր, բայց բավականին երկար սպասեցինք, մինչև մենք մտնենք։ Արդեն հետ գալուց անձրև էր գալիս, միանգամից եղանակը ցրտեց, մռայլվեց։ Կեսօրին շատ լավ եղանակ էր։ Լավ է, հիմա արդեն գնում ենք տուն։ Մի փոքր խցանում կա, որովհետև երեկոյան ժամը 6-ն է, բոլորը աշխատանքից տուն են գնում։ Սիրելիներս, ինձ մեկնաբանությունով հարցրել եք, թե ինչպես է մազերը խնամում։ Հա, քանի որ հիմա յուղոտ է իմ մազերը ու շուտվանից պիլինգ չեմ արել, ես կանեմ մազերի պիլինգ, նախքան լողանալը։ Ես այստեղից եմ գրնել, ինքը շատ մատչելի գլխամաշկի պիլինգ է, նորմալ է, իր գնի համեմատ ինքը նորմալ ֆունկցիա է կատարում, բայց ես Հայաստանում գնում էի Time to Grow ֆիրմայի պիլինգը, ինքը հենց պրոֆեսիոնալ մազերի խնամքի բրենդ է, ես իրանց պիլինգն եմ օգտագործում, օբիս իրանց պիլինգն էի օգտագործում, բայց իրանց պիլինգը հիմա արդեն վերջացրել եմ, չունեմ այստեղ, ինքը ռուսական ֆիրմա է, եմ օգտագործում, հետո կտեսնեմ այստեղ ինչն է ավելի հայտնի պիլինգներից նորից կգնեմ, արդեն ոնց տեսնում եք քիչ է մնացել այս պիլինգին, օգտագործում եմ 10 օրը 1 կամ ամիսը դուրս է գալիս 2-ից 3 անգամ եմ ամիսը օգտագործում, ինքը գլխամաշկը շատ խորն է մաքրում, օգնում է նոր մազեր առաջանան, նոր մազերը հեշտ աճեն, հա, երբ որ խորը մաքրվում է գլխամաշկը, թեփն է անհետացնում, շատ պիլինգը շատ լավ է, պետք է պիլինգ օգտագործել գլխամաշկի, ոչ սոդա, ոչ ինչ-որ աղային, ես այտենց շաքարավազում, որ գլխամաշկը պիլինգ են, տենց բաներ չի կարելի օգտագործել ընդհանրապես դեմքին, մազերին, դրա համար այսպիսի հեղուկ պիլինգներ օգտագործեք։ Հիմա 20-ներ եմ մազերս։ Եկեք մի քիչ խոսանք սաներներից, որովհետև սաները շատ կարևոր դեր է խաղում մազերի վնասվելու, կոտրատվելու համար։ Մազերը պետք է սանրենք ներքևից վերև, շատ նուրբ առանց քաշելու, եթե անգամ շատ խճճված է, դա առանցին ենք այդ խճճվածը սանրում։ Ես միշտ երկար մազեր եմ ունեցել, 2 անգամ լավ կարճ կառե կտրել եմ իմ մազերը, ընթացք կտրում էի էլի իմ մազերը, երբ որ կառե էի կտրել կամ ընդհանրապես ես 2 ամիսը 1 առաջ կտրում էի իմ մազերը։ Այստեղ մոտ արդեն 1 տարի առաջ եմ կտրել, երևի 10 սանտիմ կամ մի քիչ ավել եմ կտրել, բայց էլի շատ արագ հետ երկարեցի մազերը իր չափսին եկան։ Ես շատ խիտ մազեր եմ ունեցել, ավելի խիտ, քան հիմա է։ Մի շրջան կար գլխամաշկի խնամքի մասին լրիվ մոռացել էի, բայց հիմա էլի կվերսկսեմ գլխամաշկի խնամքը, որ մազերս գոնե մի քիչ էլի բերեմ հին հաստությանը։ Հիմա էլ այ մազերը էլի խիտ, միջին չափա շատ բարակ չի, մազերի խտությունը շատ բարակ չեն, բայց այն խտությունը չի, ինչ որ ես ունեցել եմ, քանի որ տարիքի ընթացքում ավելի շատ է մազերը թափում, դրա համար
պետքա շատ ուշադրություն դարձնեմ իմ այս չափսին կառեից երկարելու համար 3-ից 4 տարի է պետք 91-92 սանտիմետր է իմ մազերի երկարությունը, իսկ հաստությունը պոչի 11 սանտիմետր է։ Ինչ եմ ասում, երկարությունը ինքը կարևոր չի ընդհանրապես, բայց հաստությունը շատ կարևոր է, պետք է մազերի սանտիմետր ու հաստությունն իմանաս, իմը միջին չափի հաստություն է, 10 միջին չափի հաստություն, 16-ից ու ավել շատ հաստ մազեր, 10-ից ցածրն էլ արդեն համարվում է բարակ մազեր։ Պտությունը Ինձ մոտ ես նոր չափեցի այսի 11 սանտիմետր էր, ինչի է չափելն օգնում մազերի պոչի հաստությունը վերևի հատվածում, որովհետև շատ դեպքերում վիզուալ չես կարող նկատել մազաթափությունը կամ մազերի կոտրտվածությունը, իսկ պոչը որ չափում ես, դու այդպես շատ հաճախ շուտ ես հայտնաբերում քո մազերի մազաթափությունը կամ երբ որ մազերդ կոտրվում են։ Ու բացի այդ էլ հետո խնամքն ես կարողանում ճիշտ որոշես մազերի համար, թե ինչ խնամք պետքա կատարես։ Հիմա պիլինգը կգցեմ պրաբորներով, հիշում եք չէ, որ ասացի խոսենք սաներներից, հիմա այստեղ նկարներով ցույց կտամ, թե ինչ սաներներն են պետք օգտագործել, ինչը պետք չի ընդհանրապես օգտագործել։ Իմ մոտ այս տեսակի սաներից է, սա հաստ մազերի համար է, սա կարող ես եւ չոր եւ թաց մազերը սաներել։ Այս սաներն էլ պետք է օգտագործես լավն է, բայց մինուս ունի, ատամիկները շուտ են թեքվում։ Ինքը շատ հայտնի ֆիրմա է, այս սաներն էլ շատ լավը կարող եք օգտագործել։ Կարևորը ատամիկների վրա կլոր գնդիկներ չկան։ Փայտից սաներներ օգտագործելը միշտ չէ որ խորհուրդ է տրվում։ Երբ փայտը թրջվում է, ինքը ներծծում է խոնավությունը, անգամ նույնիսկ լվանալուց հետո ներսում հնարավոր է որ միջև վերջ չորանա, իսկ թաց միջավայրը շատ լավ պայմաններ են սնկերի ու բակտերիաների առաջացման համար։ Իսկ հետո պատկերացնում եք, որ այդպիսի սաներով դուք սաներվեք, ձեր գլխամաշկը ձեզանից գոհ կլինի, թե հետո ինչ խնդիրներ կլինի, դա արդեն ոնց որ ասում են Աստված գիտի։ Դրա համար շատ մասնագետներ խորհուրդ են տալիս այնպիսի սաներներ, որոնք լվանալուց հետո շատ արագ ու շատ հեշտ չորանում են, որ հաստատ վստահ ես, որ այդ սաները չորացել է ու այդտեղ սնկեր ու բակտերիաներ չեն կարող առաջանալ։ Այս սաներներն է չի կարելի երկաթե ատամիկներով է դա իմաստը չի կարելի օգտագործել, այսպիսի սաներներ էլ չի կարելի օգտագործել, իրանք ահա որ քաշում են ու կոտրում են մազերը, սա կարելի է օգտագործել։ Ես չեմ խոսում այն սաներների մասին, որոնցով որ պետքա ինչ-որ հարդարանք անել մազերի համար, ես խոսում եմ այն սաներների մասին, որոնցով որ առօրյա կյանքում պետքա օգտագործես ու սաներվես։ Ու ամենակարևորը ձեր զգացողությունը, եթե ձեզ այդպիսի սաներներ դուր են գալիս ու ձեր մազերը չեն քաշում, չեն փչացնում, ուրեմն օգտագործեք այդպիսի սաներներ։ Այս բարձիկներով ենք ներսում, հա։ Այս հետևը քիչ է, դրա համար ես էլի կանեմ, եթե վերջանել ոչինչ նորից։ Պիլինգը կսել եմ արդեն գլխամաշկիս, հիմա նորից մազերից կսանել եմ։ Հարաբես, մեկ-մեկ եմ տենց անում, բայց ցանկալի է, եթե պիլինգ ես օգտագործում ներքևի հատվածը մազերի պաշտպանված լինի մասկայով կամ բալզամով։ Հիմա ես կտեսնեմ այստեղ ինչ մասկա ունեմ, շուտվանից մասկա չեմ արել, եթե ունեմ մասկա կանեմ, եթե չունեմ բալզամ կանեմ, կարող ես ատակերը կթրջեմ, մի քիչ բալզամ կքսեմ։ Ես մազերս խնամ անպայման օգտագործում եմ առաջ օգտագործում եմ հենց այս գույնի շամպունը Elseve-ի, այստեղ Elvita է, բայց սա նույն Elseve-ն է, հա, L'Oréal Paris-ի սա եմ օգտագործում, Elseve-ի բալզամը սրանք, շամպունը, էսի ինքը լավն է, ինքը թեփի ուղղոտության դեմ է, չգիտեմ, երեխա ունենալուց հետո մի ժամանակ մանր թեփ կար գլխիս, այս շամպունի միջոցով կարողացա անցկացնել, ինձ Helder Shoulders ընդհանրապես չի օգնում, ես Helder Shoulders ընդհանրապես լավ շամպուն չի, դրա համար սա եմ գնում, ինքը նորմալ գին է, 10 եվրո չի հասնում իր գինը,
Ես իրանից գոհ եմ, յուղոտության դեմ չգիտեմ լավա թե չէ, իմ մազերը արդեն 3-րդ օրը կարապահ են, բայց ցանկալի է լվանալ, իսկ 4-րդ օրը արդեն կեղտոտա նորմալ մազեր են, ոչ արագ յուղոտվող է, ոչ էլ չոր մազեր են։ Դրա համար 3 օրը մեկ ես պետք է անպայման լվանամ։ Շամպունը հիմա սա եմ օգտագործում, բայց ես Elseve շամպունը, հենց այստեղ մի քիչ ունեմ, ես Elseve շամպունն եմ օգտագործում, նոր մազեր, քանի որ ես խնդիր եմ ունեցել մազաթափության, մի հատ շրջան կար, ես չեմ կարող ասել դա անցումային շրջանի հետ էր կապված, թե ինչ-որ ուրիշ, չնայած վիտամին D-ի խնդիր ունեի, պակաս ունեի, հիմա էլ վիտամին D-ի պակաս ունեմ, Հայաստանում մազաթափության խնդիր ունեի, դրա համար այս սրանք էի օգտագործում, երկուսն էլ լասյոնն է, ինքը իվարկե հեսա բերեմ ցույց տամ, բավականին շատ խնամքի միջոցներ ունեմ մազերի համար, ուրեմն սկսենք, ասացի, որ ամիսը 2-ից 3-4 անգամ կարելի է պիլինգ անել, դուրս է գալիս շաբաթը 1 անգամ մազերի պիլինգ, անում ենք մազերի պիլինգով, ոչ ինչ-որ շաքարավազով, ծովի աղով կամ այդպես ինչ-որ բաներ, որովհետև իրենքը վնասում մաշկի գլխամաշկը, մեր մաշկի գլխամաշկը շատ նուրբ է, շատ փափուկ է, իրան պետք չի ավելորդ վնասել։ Շամպուն ենք օգտագործում, գլխամաշկը լվանում ենք 2 էտապով, հիմնականում հետևները կարող եք կարդալ, այսպիսի շամպունները ասում է, որ լվանալ 3 րոպե պահել, այս մեկը չի ասում, բայց սա միայն հենց թեփի համար է, ինքը ստեղ գրված է, որ լվանալ ու 3 րոպե սպասել, ու փրփրացնել ու 3 րոպե սպասել, այստեղ այդպես գրաշի, բայց էլի ես այդպես եմ անում, փրփրացնում եմ մաշկը, գլխամաշկը լավ փրփրացնում եմ ու 3 րոպե սպասում եմ ու շամպունը ընդհանրապես պետք չի այսպես լցնել գլխամաշկին, այսպես լցնել գլխամաշկին, մեր շամպունը սկզբում ձեռքին ենք անում, լավ մազերը թռչում ենք, ձեռքին ենք անում, ինչքան որ պետք է, հա, այսպես ձեռքին ենք անում, ձեռքերը մեջ լավ փրփրացնում ենք իրան, այս ինչի ենք անում, որտեղ ինքը շփվելուց մեր մարմնին տաքանում է ու իր ավելի քիմիական ուժեղ նյութերը ինքը միանգամից փրփրում է ու մեր մաշկի վրա չի ազդում, նոր տարածում են գլխամաշկին, այդքան է շատ հերիք է, 2 անգամ այդպես գլխամաշկին մի լցրեք շամպուն ու շամպունը շատ էլ փառկավոր չի, շամպունը վերջացնում ենք, լվացակ վերջացրեցիք, ընդամենը 2 էտապ, շամպունից հետո պարտադիր, եթե որոշել եք օրինակ շաբաթը 1 մասկա օգտագործում եք մասկան, թողում ենք 5 րոպե, 20 րոպե կարակ, ես երկար եմ աշխատում թողեմ մասկան, հետո լվանում եմ, մասկայից հետո անպայման պետք է էլի բալզամ օգտագործել, եթե մասկա չեք օգտագործում, էլի շամպունից հետո բալզամը պարտադիր պայման է, որովհետև մեր մազերը ունի չիշույկա թեփուկներ, հա, ու բալզամը ինքը էդի հարթեցնում է ու քրականանում է մազերը, այդպես չի էլ քրականանում բալզամի շնորհիվ, հեշտ է սանրվում, չի խճճվում, ճյուղավորվում, ուշ է ճյուղավորվում, էսի այդպես լվանալուց հետո սրբիչը երկար չենք թողում, սրբիչը լվանալուց հետո քանի րոպե որ թողում ենք, 10 րոպե, ես 5 րոպե ընդամենը թողում, օգտագործում ենք ջերմապաշտպան սփրեյ, այստեղ իմը 230 աստիճան Ցելսիուս է ինքը պահպանում, ես չգիտեմ ինքը լավն է թե չէ, այստեղ կոնկրետ չգիտեմ, բայց սա եմ օգտագործում, էլի ինքը շատ հարմար սիգմենտից է, շատ հարմար է ֆենելուց առաջ մազերը, սանրելու համար Elvita Elseve սա եմ օգտագործում, որպեսզի հեշտ սանրվի իմ մազերը, չորացնելուց հետո կամ այս յուղն եմ օգտագործում, սա Elseve, սա Հայաստանից է, կամ սա եմ օգտագործում, Pantene յուղն եմ օգտագործում, ընդամենը իմ 2 մասի եմ մազերս բաժանում, ամեն մի մասի համար
մեկ այսպիսի կաթիլ կամ երկու տարածում եմ ձեռքերիս, էլի շոշափում եմ, տաքացնում եմ իրան, նոր ամբողջ մազերիս եմ անում, երկու կաթիլ, քանի որ իմը երկար է, ես երկու կաթիլ եմ օգտագործում, կես-կես, որ ասեցի ունեցել եմ մազաթափության խնդիր, այս պրոդուկտները ես չեմ գնել, սա ինձ բժիշկն է նշանակել, ես Հայաստանում գնացել եմ տարբեր տրիխոլոգների մոտ, տարբեր, էլ Ռշտունի, էլ Ավանտա կլինիկայում գնացել, այնտեղի իրանց հայտնի մասնագետի մոտ եմ գնացել, տարբեր կլինիկաներ եմ գնացել ու կատարել եմ մեզոթերապիա եւ պլազմոթերապիա, մեզոթերապիան էդի Գիտեմ ասեցի թե չէ, ամառը աշխատեք շատ յուղերինի օգտագործեք, որովհետև ինքը վառում է մազերը արևի ճառագայթների պատճառով յուղը, պարզա որ գլանում ավելի շատ արևի ճառագայթներ ու մազերը ավելի շուտ են վառում ու փչանում։ Ամառը աշխատեք շատ քիչ իրան օգտագործեք։ Գլխամաշկից օգտագործում եմ, աշխատում եմ օգտագործեմ սրանք, որ նոր մազեր առաջ գնան, մազաթափություն չլինի, ծննդաբերությունից հետո մազաթափություն մոտս եղավ։ Էսի ակտիվնի լասյոնը, սա այստեղ Գերմանիայից է պատվիրած, Հայաստանում էլ սա կա, Հայաստանից գիտեինք սրա մասին, տարբեր բաներ եմ արել, մեզոթերապիա, պլազմոթերապիան իմ արյունը վերցրել են ու ապարատի միջոցով պլազման դուրս է եկել արյունից ու այդ պլազման ներարկել են գլխամաշկ, իսկ մեզոթերապիան էդի հատուկ վիտամիններ են, որը էլի ներարկվում է գլխամաշկ ու տենց երևի 4 կուրս հաստատ արել եմ, 2 ամեն մեկից, սա նիտրալիզատոր է պիլինգից հետո, սրա հենց իրանց ֆիրմայի պիլինգից հետո սա էի օգտագործում, հիմա չգիտեմ կօգտագործեմ թե չէ, երևի կօգտագործեմ, կան չէ տենց ասեղային ռոլիկներ, դրանցով ներսում եմ գլուխս, հիմա չգիտեմ ուրա, մի ժամանակ պարտադիր անում էի ու այս նյութերն էի օգտագործում, նայած օրը մի նյութ, օրը մի նյութ չէ, մաքուր գլխամաշկին մեկը ընտրում էի ու կաթացնում էի, դրանք էի օգտագործում ու ամենակարևոր պայմանը մազերի երկարությանը շամպուն ընդհանրապես պետք չի, շամպունը օգտագործում են գլխամաշկին ու հետո լվանում ենք այդ փրփուրը, որ իջնում է մեր մազերին, ինքը արդեն մաքրվում է, տեղից այդտեղ սնուցում չկա, չոր մազեր են, շամպունով մենք պետք չի իրան ավելի չորացնենք, եթե դուք ներքևն եք, սենց եք լվացում, պես չի կարելի, այս սենց շամպուն, այս սենց ենք տարածում գլխամաշկին, այլ ինչ մնաց որ ասեմ, ֆեներն էլ է կարևոր, ոնց են չորացնում, դա էլ չգիտեմ արժի ցույց տալ թե բոլորը գիտեն արդեն այնքան տարածված է այդ ամեն ինչը, պարտադիր Ես արդեն լողացա վերջացրեցի, սաներս է լվացա, խոզանակով, ատամի, սովորական շամպունով, իմ շամպունով, ինչով որ գլխամաշկս եմ լվանում, իմ մազերը ուղիղ են ի սկզբանե, ես հիմա մի քիչ կչորացնեմ արմատները ու ներքևներ մի քիչ կչորացնեմ, ներքևը խոնավ մի քիչ կթողեմ, բայց արմատները պարտադիր միջև չորացնել եք, քանի որ հետո քանի որ հաստատ ժամանակ չեմ ունենա ես, ինձ չեմ տրամադրի այդ ժամանակը, հիմա մի քիչ կանեմ սա, իրանք ընդհանրապես չեն կեղտոտացնում մազերը, բայց շատ է պետք չի իրանց անել, էլի, սենց տարածում եք ինքը գլխամաշկը հանգստացնում է։
ինչի եմ այտենց կախում գլուխս ֆենում, որովհետև տեսեք ինքը աբյոմ է տալիս, երբ որ այտենց ես չորացնում եմ իմ մազերը։ Քանի որ իմ մազերը շատ ուղիղ են, ինքը այդքան էլ աբյոմ չունի, իսկ սենց բավականին աբյոմով է ստացվում մազերս։ Ոնց տեսնում եք, կիսաչոր են մազերս։ Լրիվ չորացրած չեն, էսա, տակ լրիվ չորացրած չի, ինձ այսպես լավ է, որ լրիվ չեմ չորացրած, ավտոմատ շատ չի փչանում իմ մազերը, լույս չկա այստեղ, բայց արդեն փայլում է իմ մազերը, մի ժամանակ կորել էր մազերից փայլը, հիմա արդեն ճիշտ խնամելու ձևը գիտեմ ոնց է։ Խամրել էին մազերս։ Սիրելիներս, սա իմ մազերի վերջնական արդյունքը։ Իսկյոնք, դե տար ընդեղտիր, տեղտիր, տար տեղտիր, այլ, տար տեղտիր, Սա հաջորդ օրն եմ նկարել, գիշերը հյուսել եմ ու քնել եմ, ու օրվա ընթացքում էլ հյուսած էր մազերս, դրա համար ալիքոտ են մազերս, բայց եթե բաց թողեմ 1 ժամում ինքը կուղվի, ռիվ էլի իմ ուղիղ մազերը կդառնան։ Իսկ դուք ինչ ավելի հետաքրքիր բաներ գիտեք մազերի խնամքի մասին, գրեք մեկնաբանություններում, ինձ համար շատ հետաքրքիր կլինի կարդալ, ու գեղեցիկ են արդյոք մազերս։ Հուսամ ինչ որ օգուտ կկարողանամ ձեզ տամ, որպեսզի կարողանաք մազերը ձեր լավ մշակել ու այսպիսի տեսք ստանալ։ Կեսօրին միս էի հանել սառցախցիկից աղացած տավարի միս, որոշեցի պատրաստեմ պիլմենիներ, հիմա խմորն եմ անում, գիշերվա ժամը 9-ը, չգիտեմ երբ կվերջացնեմ, ճիշտ եմ անում, որ հիմա եմ սկսում, բայց արդեն միսը հետ է եկել։ Այստեղ կիլոյու կես աղացած միս ունեմ, սրանք սառցախցիկից եմ հանել, այս դեռ չի հետ եկել, սրանք հետ են եկել կիլո 400 գրամ, կես կիլո երևի մի 400 կամ էլի 5 կիլո։ Ֆարշս այստեղ տեղավորեցի, հիմա սոխը կկտարտեմ ու կբերեմ սառացրած կանանչին կլցնեմ ու կհամեմեմ մի քիչ ջուր կանեմ։ Գիշերվա ժամը 9, ոնց որ միշտ ժամը 9-ին եմ ես սկսում ինչ-որ գործեր անեմ, գիշերվա ժամը 9-ը, դրա համար շուտ ինչքան հնարավոր է արագ կփորձեմ սարքեմ։ Հեսա իմ ֆարշն է, պատրաստ է, ուսքան յուղոտ է այդ ֆարշը, համով կլինի, ուսանք, հիմա չգիտեմ ես է լինում 9:25-ը, տեսնենք ինչքան ժամանակում կարամ հասցնեմ այս ամբողջ ֆարշը պիլմենիները սարքեմ, այստեղ մոտավորապես 1.5 կիլո ֆարշ կամ 1.5 կամ 1.4 Thank you.
Հաջորդ օրն է արդեն բիլմենները որ սարքել է, հիմա կխաշեմ, կտեսնեմ ուտելու բանա ստացվել, թե ընդհանրապես ուտելու բան չէ ինքը։ Տեսնենք, ես հիմա ցույց տամ ֆիլմենին։ Կամ ես կարագով եմ սիրում սև բիբար, կամ սև բիբար սմետան։ Քիչ կձևավորենք, որ կադրում ինքը գեղեցիկ լինի, ափսոս կանոնչի չունեմ։ Հիմա կփորձարկենք Հիմա փորձարկենք Համո բարը լավն է եղել Մի քիչ սառայց միջև սրան քարեցի սառել է, բայց համով է Էդի չի աշխատում քո սիրածը, այն մյուսները։ Հա, այդ մեկն էլ չի աշխատում էլ։ Այգու ծնծաղիկներն են, տեսեք թե ինչքան սիրուն են։ Օ, հրաշք, ուղղակի հրաշք։ Եթե եղինջը աճում է, կարելի է այն հետևներն էլ կա, կարելի է արդեն մի քիչ էլ սպասել ու հավաքել։ Ես սիրում եմ իրան սարքել, ուտել։ Այստեղ եղևնների հետևն է եղինջը հիմնականում լինում։ Դե ինչ սիրելիներս, այսօր այսքանը, շատ շնորհակալ եմ, որ մինչև վերջ դիտեցիք այս տեսանյութը, եթե ձեզ դուր եկավ, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, շուտվանից չէի նկարահանել վլոգ, լավ եղեք, առողջ եղեք, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։